Ես ընդհանրապես Սամվել Կարապետյանին շատ կարեկցում եմ, էլի, որովհետև ես տեսնում եմ, թե ինքը ինչքան դժվար է առհասարակ իր մտքերը ձևակերպում, չգիտեմ, ինքը շատ վատ բանախոս է։ Այդ իմաստով խորհուրդ եմ տալիս, որպեսզի վերադառնան արհեստական բանականության, էլի, այդ ավելի լավ էր խոսում, քան ինքը ինքնուրույնաբար։ Այդ Սամվել Կարապետյանը չի, այդ իրենք կոնկրետ հանձնարարություն են ստանում, Արամ Գաբրելյանը այդ իր դեբիլ բանով հայտարարությամբ, թե ինքը ինչ որ հատուկ ծառայություններից ռուսական տեղեկություններ ունի, որ, չգիտեմ, այս գագաթնաժողովը դուռ է բացում եւ այլն, եւ դա ուղղակի հանձնարարություն են որպես ընդունել, եւ Սամվել Կարապետյանը դա որոշել է կրկնել։ Դա ուղիղ ուրեմն Զախարովայի եւ ռուսական նարատիվների տրամաբանության մեջ է։ Ոչ մի նոր ստեղծարարություն չեն, ստեղծարար միտք չկա դրա մեջ, ուղղակի վախի, սպառնալիքների հերթական դոզան ավելացնելն է։